Երիտասարդների ակտիվ մասնակցությունը հասարակական տարբեր ոլորտներում խրախուսելու նպատակով Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի հայաստանյան մասնաճյուղը World Vision Հայաստանի մեդիա նախաձեռնությունների կենտրոնի եւ Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնի հետ ծրագիր է մշակել։ Դրա շրջանակում օրերս կապանում հանդիպում քննարկում անցկացվեց տեղի ակտիվ երիտասարդների հետ։ Տարբեր բաղկացուցիչներ ունենք ծրագրի, մասնավորապես World Vision կազմակերպությունը այն հատվածը, որը պետք է համակարգի, ուղղված է տարբեր մեթոդաբանությունների մշակմանը, շայերի պաշտպանության խմբերի ձևավորմանը, առաջնորդության զրույցների կազմակերպմանը, քաղաքացական հասարակության կարողությունների զարգացմանը եւ երիտասարդների ակտիվ ներգրավվածությանը այդ ոլորտում եւ այդպես հիմնականում այն հիմնական գործընթացները սրանց են վերաբերվում։ Խոսնակները երիտասարդներին պատմեցին կամավորության մասին, կիսվեցին սեփական փորձով եւ ներկայացրին դրա առավելությունները։ Գիտեք, բավականին հեշտ է գալ, խորը մտքեր արտահայտել ու գնալ, դասընթացներ անցկացնել ու վсё, անցնել առաջ, ու շատ կարևոր է, որ եւ իմ, եւ մյուս խոսնակների փորձն է դրվում սեղանին, առաջին ձեռքից ներկայացվում ու հնարավորություն տալիս ոգե շնչելու, վարակվելու եւ նույն եռանդով շարունակելու աշխատել։ Կամավորությունը օգնում է գտնել ինքներդ իրենց, հմտություններ ձեռք բերել, հասկանալ, թե որ ուղությամբ են ցանկանում շարունակել, որտեվ շատ հաճախ ցավոք սրտի մասնագիտական կողմնորոշումները մեզ այնքան չեն օգնում, ինչքան կամավորությունները։ Վահիկը 10 տարուց ավելի է, ինչ կամավորությամբ է զբաղվում, ասում է, նման ծրագրերը կարևոր են հատկապես Սյունիքի մարզի համար։ Ծրագրի առաջին օրը հնարավորություն ունեցանք մարզի համայնքի ներկայացուցիչների հետ, երիտասարդների հետ քննարկել են բոլոր խնդիրները, որոնք վերաբերում էին կամավորությանը եւ համայնքային մասնակցությանը, եւ թե ինչպես կարելի է կամավորությունը եւ համայնքային մասնակցությունը ներդնել համայնքի զարգացման մեջ, իսկ ծրագրի երկրորդ օրը հնարավորություն ունեցանք այն բոլոր խնդիրները, որոնք որ վերհանել էինք առաջին օրը, ներկայացնել, քննարկել եւ երկխոսել համայնքային ներկայացուցիչների հետ, համայնքապետարանից, մարզպետարանից, ինչպես նաեւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Ծրագրի շնորհիվ երիտասարդները ձեռք կբերեն համայնքային կյանքում ակտիվ դերակատարություն ունենալու համար նոր կարողություններ եւ հմտություններ։ Ավելի իրազեկված հասարակություն ունենալը կնպաստի մարզի զարգացմանը։ 2023 թվականի մարտի 1-ից մեկնարկած ծրագիրը կավարտվի 2026 թվականի հունվարի 30-ին։ Ծրագրի ընդհանուր բյուջեն 2 միլիոն եվրո է։ Այն ֆինանսավորում են Եվրոմիությունը եւ Կոնրադ Ադենաուեր հիմնադրամը։